Օգոստոսի 3-ին ոստիկանության Տավուշի բաժնի համայնքային ոստիկանները ապօրինի ծառահատումների դեմ պայքարի շրջանակներում ուժեղացված ծառայություն են իրականացրել։ Այգեձոր գյուղում 48-ամյա մի տղամարդու տանկից շինության տանիքում տեսանելի վայրում նրանք նկատել են մոտ 1.5 խորանարդ մետր ծավալով և 2.2 մետր երկարությամբ հաճարենու 33 տախտակներ։ Տղամարդը փայտանյութի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։